Իսկ որ ես մի հատ բանաստեղծություն ասեմ, կշարունակես։ Օ, հələ փորձ է։ Աշխարհում միշտ բաց են եղել դռներս կրնկի վրա։ Ելնողին չեմ ասել արի, մտնողին չեմ ասել գնա։ Իմ ձեռքին ինչ որ ունեցել, բոլորը բախշել եմ ձրի, եւ հացի պատառը վերջին եւ վերջին եղածը հացի։ Բախշել եմ եղածի չափով, չեմ ցրել, բախշել եմ մարդիկ։ Երբեմն բուռ-բուռ եմ բախշել, երբեմն հատիկ առ հատիկ։ Բախշել եմ կրակ ու կորով, ժպիտներ, ուժ ու ժամանակ։ Թե մեկից մի բան եմ խնայել, իմ ցավն եմ խնայել մենակ։ Շարունակիր։ Չեմ կարող։ Շատ շատ լավ ասեցի։ Ուրիշ բան շարունակի։ Ուրիշ բան։ Եվ մի իրիկուն զանգերի երգում լսեցի վճիտ խոստումները քո։ Կարծես թե հոգիդ իրիկվա մի գում կանչում էր անտես խաղաղ երեկո։ Ու ղողանջները կապույտում անծայր թիթեռի նման ճախրում էին դեռ, երբ հեռուներում զնգալով անցար։ Որպես մի ծիծառ, մի լուսե թիթեռ։ Անցար լուսավոր, հեռավոր, թեթև, արեգակի պես իրիկնամուտի, իսկ ես, սիրտս տխուր, հոգնաբեկ, անթև, խմում էր իջնող տագնապը մութի։ Լուսամփոփի պես աղջիկ։ Այդ ոնց որ Էդգարի հերթն էր արդեն։ Աստված համար աչքերով։ Էդգար ջան, զգուշ։ Ապրես։ Ոնց որ ինձ կանչում են։